Կադրերում երեք Գյումրիում ծեծված երեխան է, դիտավորյալ դեմքը ցույց չենք տալիս։ Երևում է նաև աղջկա պոլիօրգանային տոմոգրաֆիկ հետազոտության պատկերը, բազմաթիվ կոտրվածքներ, սալջարդեր ու վնասվածքներ։ Ընդհանուր վիճակը պետք է գնահատել առայժմ որպես ծայրահեղ ծանր։ Եվ կա այդտեղ որովայնի սալջարդ, որովայնի փկվածություն, լարվածություն, որը էլի հարվածների հետ է կապված, և գլխուղեղի սալջարդը, որը էլի վտանգ է ներկայացնում կյանքի համար։ 13-ամյա երեխան Երևանից աչքերը չի բացել, շնչում է սարքի միջոցով։ Վիճակը ծայրահեղ ծանր է։ Աղջիկը 3 երեկոյան Երևան է տեղափոխվել Գյումրից։ Երեխան պարզապես գազանության զոհ է դարձել։ Նույնիսկ ամենավատ իրավիճակում աշխատած լրագրողներից համար աղջկա առողջական վիճակը նկարագրող բժշկի խոսքերը լսել է ծայրահեղ դաժաներ ու ահասարսուռ։ Երեխան ունի ծանր զգացված մազմակի տրավմա, գանգի գլխուղեղի փակ տրավմա, սալջարդ, ուղեղի այտուց, ունի սուբարախնոիդալ արյունազեղում, կթի բազմակի ոսկորների կոտրվածք, ծնոտի կոտրվածք, անրակի կոտրվածք, 10-րդ կողի կոտրվածք, բազմակի սալջարդներ մարմնի, Որովայնի սալջարդ, կրծքավանդակում արյան կուտակում հեմոթորակս։ Գյումրիում աղջկան առաջին օգնությունը ցուցաբերել, որովայնի վիրահատություն արել, մի կերպ կարողացել կայունացնել վիճակը, բարձրացնել ծայրահեղ ցածր ճնշումը։ 1500-ի սահմաններում շտաբ օգնության մեքենայով Գյումրու մորիա մանգան ավստրիական հիվանդանոցը տեղափոխվել 12 տարեկան աղջիկ մարմնական վնասվածներով, կատարվել է գլխի պարանոցի կրծքավանդակի որովայնի կատեհդազոտություն սոնոգրաֆիա։ Գյումրի Պրոշյան փողոցի այս տանը լույսերը Երևանից չեն անջատվել, գնացող եկողներ էլ շատ չկան։ Հենց այս տանն են հայտնաբերել ծեծված աղջկան ու ծեծից մահացած նրա մորը։ Երեխային ու նրա 43-ամյա մորը դաժանաբար ծեծել է 28-ամյա մի երիտասարդ։ Հարևաններն ասում են, տղամարդը մահացողի զուգընկերներ։ Ամուսինը 2 տարի առաջ է մահացել իրա։ Իրա ընկերներ ինչ էր, մենք այդպես այդ ընկերոջից հետո շփում չենք ունեցել։ Իրանք էտ ուսուն էստպես չեն անում, սենք ամսներով եղել է, որ իրանց երեսը չենք տեսել։ Մեկ-մեկ տեսել ենք էտպես կաբը դասպան, սել է պատվալ եմ ենք ես է, մեր էսպես բաներ ենք ասել։ Հարևանները պնդում են մահացած կինն իր մահացած ամուսնու հարազատների հետ որոշ ժամանակ առաջ շատ լավ հարաբերություններ է ունեցել, վերջին շրջանում սակայն կապերը խզել են։ Իրանք նորմալ ընտանիք են եղել, առաջ շատ լավ են եղել, երեխեն շատ լավ հորկուներ ունեցել, աղբեր ունի, բայց աղբերը ստեղ չի հմի։ Լավ են եղել, բայց այդ կապից հետո առնչություն չունեցել ոչ մի հարևան հետ։ Պարզվում է, ենթադրյալ հանցագործը հաշվարված է ոստիկանությունում գողության ու խուլիգանության հոդվածներով մի քանի անգամ դատապարտված է եղել։ Քնչական կոմիտեն տեղեկացրել է, որ երիտասարդը կալանավորված է, նա խոստովանել է իր արարքը, հարուցված է քրեական գործ։ Իդեպ հիվանդանոցից էլ տեղեկացրեցին, որ աղջկա մոտ առայժմ ոչ ոք չի եկել, նրանով ոչ ոք չի հետաքրքրվել։ Այդա Կարապետյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։